Sanırım. Aynen şeyden bu kadar ne yazık ama sumanda da çalga artık kim korsedi ne kadar ne bilir bu komi kadar içinde hani mana aynı bir şey o evet aynı omine ne diyor bu zaman yes ot çe erkek sinkin hangi bu maçta sasas Մշուշոտ էր, Մշուշոտ։ Բրատիսլավայում հնգակողմ հանդիպման մասին ներկայացված տեղեկությունը ոչ մի բանի մասին էր։ Կներեք, մարդկանց համար, ովքեր զբաղվում են Արցախյան հիմնախնդրով փորձագիտական մակարդակով, այդ լրատվական առիթը ոչ մի բանի մասին էր։ Գնում էին մի ձևի, ավարտեցին ուրիշ կերպ։ Այ հասկանանք ինչ է կատարվել։ Ես վարկածներ ունեմ, որոնք չեմ ուզում հիմա բարձրացնել, որտեղ գուցե սխալվում եմ։ Բայց հասկանանք ինչ է կատարվել, որտեղ դա կարևոր է, եթե դասեր չքաղենք, նման ամեն անգամ չի Սերժը փրկելու Նիկոլին։ Մի օր Նիկոլը ստիպված է լինելու Ղարաբաղի արձում ինքնուրույն լողալ, եթե ի վիճակի է։ Գիտեք, շատ ազնիվ խոսենք։ Էսկալացիայի վտանգ եղել է, կա և կլինի միշտ։ Միշտ։ Իսկ մենք ապրում ենք մի հարևանի կողքին, որի վերջնական նպատակը առնվազն Արցախում իր դրոշը բարձրացնելն է։ Իսկ չխոսենք նաև այլ նկարումների մասին, գիտեք։ Ես չեմ հավատում ադրբեջանական խաղաղասիրությանը Ալիևի օրոք։ Ես չեմ հավատում ադրբեջանական խաղաղասիրությանը Մեհրիբան Ալիևայի օրոք։ Այդ երկրում 2-3 սերունդ մեծացվել է, կաթ է կերել հակահայկական պրոպագանդայի հիման վրա։ Հակահայկականությունը այնտեղ պետական կրոն է։ Դա տեսել եմ անձամբ։ Հուսով եմ ձեր գործընկերները ձեզ նաև մեջից պատմել են ինչեր են տեսել երևի, կամ չգիտեմ ինչ են պատմել, ես տեսել եմ։ Հետևաբար էսկալացիայի վտանգ կա միշտ, կլինի միշտ, կանխել դա հնարավոր է, դիվանագիտական զինակազմը պետք է օգտագործվի նվազեցնելու այդ ռիսկերը, բայց դա չի ամենակարևոր։ Ամենակարևորը եւ իմ այսօրվա ասուլիսի կարևոր ուղերձներից մեկը նա էր, որ իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան մենք կարող ենք մեզ թույլ տալ պատկերացնել։ Եվ իշխանությունը պարտավոր է պարզապես նոր քաղաքական ռեստարտի սկիզբ դնել երկրում, որպեսզի դիմադրողականությունը մեր երկրի վերականգնվի, որպեսզի խորքը պետության վերականգնվի, որպեսզի մենք ունենանք իրականում հասարակություն, որտեղ կա այս պայդերությամբ դեռևս լեգիտիմ իշխանություն, բայց կա նաև ազգային կոնսենսուս, քաղաքական կոնսենսուս կարևորագույն հարցերի շուրջ։ Այ ժողովրդիս իմունիտետը վերականգնելա պետք, իսկ դրա թիվ մեկ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, որտեղ ինքն է այս քիմիոթերապիան սկսել։ Ինքն է այս քիմիոթերապիան 1.5 տարի սկսել բոլոր քաղաքական հակառակորդների, մրցակիցների, պետական ինստիտուտների դեմ։ Ինքն է դա արել։ Եվ երբ որ ասում եմ, ես ինչ անեմ ատելության խոսքի հետ կապված, դու ես ծնել, ընկեր, այս ամեն ինչը։ Դու էլ վերացրա, մասնավորապես, որպես կառավարության ղեկավար, բոլոր եվրոպական միջազգային ստանդարտներով պետության կառավարության պարտավորությունն է պայքարել ատելության խոսքի դեմ։ Դա պետության կապ չունի, Մակրոնն է, Մերկելն է, Փաշինյանն է, թե Կուրցն է, ատելության խոսքի դեմ պայքարելու թիվ մեկ պատասխանատուն ցանկացած երկրում կառավարությունն է։ Էլ չասեմ, որ մեր երկրում նաև Նիկոլ Փաշինյանի անձնական պատասխանատվությունն է, որտեղ պետք է ասի «Я тебя породил, я тебя и убью»։ Կարա ասի դա։